Ես նաև կուզենայի մինչև հարցին անդրադառնալը, շարունակելով պարոն Աբովյանի խոսքը, Գագիկ Ծառուկյանի դեմ ձեռնարկված էս, ինչպես ինքը երևի կասեր, կլասիկ քաղաքական հետապնդումը, դա իսկապես մաքուր դասական քաղաքական, այո, բոլոր դրվագները դրա կա, պարոն Աբովյան, բայց դրանից առաջ նաև օրինակ եղավ Անդրանիկ Թևանյանի դեմ տեղի ունեցածը, եւս ԲՀԿ քաղաքական թիմի ներկայացուցիչ, ցուցակի երկրորդ համարը, եթե չեմ սխալվում, հանրահավաքի ժամանակ հայտարարեց, եւ գնացին այդ մարդու հետևից։ Սա մաքուր դասական քաղաքական հետապնդում է, պարոն Թևանյանը ինքը, ես Արեգնազին էի ուզում անդրադառնալ, պարոն Թևանյանը ինքը ընդհանրապես իմ դասախոսն է Սլավոնական համալսարանում, օրինակելի ընտանիքի հայր, իր պետությանը նվիրված մարդ, մասնագետ, ու ես հիմա կասեմ ինչու եմ, սա ուղիղ առնչություն ունի ձեր տված հարցի հետ, ու իր դեմ այս շինծու քաղաքական մեղադրանքն են առաջ քաշում։ Արեգնազի հետ կապված իրականությունը, Արեգնազ Մանուկյանը եւս ԲՀԿ ցուցակի ներկայացուցիչ, արգելափակել են նույնիսկ հանդիպումները, իր հանդիպումները անչափահաս երեխայի հետ։ Մի քիչ բարդ է, էլի, ոչ էմոցիոնալ այս ամեն ինչի մասին խոսել, բայց սա այն իրականությունն է, որ մենք ունենք, նաև շարունակելով այն միտքը, որ Ծառուկյանի շուրջ տեղի ունեցողը բոլոր իսկապես էլի այդ քաղաքական հետապնդման դրսևորումները այդտեղ կան, ու այստեղ ակնհայտ է նաև աշխարհաքաղաքական իմ կարծիքով հետապնդման դրսևորումը, որովհետև ամբողջ ընտրական ցիկլի ժամանակ Ծառուկյանին, Սամվել Կարապետյանին, Ռոբերտ Քոչարյանին, Նիկոլ Փաշինյանը կապում էր կոնկրետ մեկ երկրի հետ, Ռուսաստանի Դաշնության հետ։ Ուղղակի այստեղ մի բան արձանագրենք, հա, անկախ նրանից, թե ինչ քարոզ իրականացվեց այս երեք քաղաքական ուժերի դեմ, իրանք դառան ընդդիմադիր դաշտի առաջատարները, քաղաքացիներն էլ իրանց քվեով ցույց տվեցին հետևյալ, որ անկախ նրանից, թե դուք ինչ եք հակաքարոզ անում, մարդիկ ուզում են Ռուսաստանի հետ ունենան տրամաբանական, տրամաբանված հարաբերություններ, վստահելի գործընկերային հարաբերություններ, եւ նաև Ծառուկյանի դեմ կատարվածը, սա Նիկոլ Փաշինյանի բողոքն է քաղաքացիների այս քվեարկության դեմ։ Իսկ ինչը վերաբերում է նրան, թե մեր հարաբերությունները ինչպիսին են լինելու Ռուսաստանի հետ, մինչև ընտրությունները բազմիցս եղել է առիթ ասելու, ինչ խնդիրներ ունեցել ենք Ռուսաստանի հետ, այդ խնդիրները մնալու են եւ իրանք շարունակվելու են։ Ես չեմ ասել, որ Պուտինը իմ ընկերն է, ես չեմ ասել, որ ես գնալու եմ ընտրություններից հետո հարցերը լուծեմ։ Ասում եմ, ես ակնկալում եմ Պուտինի հետ հանդիպում։ Հա, ես էլ եմ ակնկալում Պուտինի հետ հանդիպում, էլ կտեսնենք ով ավելի շուտ կհանդիպի, բայց հարցերը չեն լուծվել Ռուսաստանի Դաշնության հետ։ Ու եւս մի կարևոր հանգամանք, Սահմանադրական դատարանը, կրկին ասեմ, ինքը լեգալություն տվեց Փաշինյանին, բայց լեգիտիմություն չտվեց։ Ու Ռուսաստանում դա շատ լավ հասկանում են։ Այդ իսկ պատճառով դու գնում ես Միշուստինի հետ հանդիպում ես, իրենք խոսում են, որ Հայաստանում տեղի են ունեցել ընտրություններ, մեկ բառով անգամ չեն շնորհավորում։ Այն, որ իրենք ունեն լեգիտիմության հետ խնդիր, տեսնում են եւ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում, եւ Սահմանադրական դատարանում, եւ իրենց քաղաքական թիմը, եւ Ռուսաստանում են տեսնում, եւ Իրանում են տեսնում, եւ արևմտյան մեր հարգարժան գործընկերներն են տեսնում։ Ուղղակի ելնելով իրենց շահերից, իրենք այս պայծրությամբ լռում են այդ ամեն ինչի մասին, բայց ամփոփելով, մեր խնդիրները Ռուսաստանի հետ շարունակվելու են, իշխանություններն էլ շատ նպատակաուղղված են տանելու հարաբերությունների վերջնական փլուզմանը, դա ակնհայտ է։ Մի հատ այսպիսի մարդ կա, Ջոն Բոլթոն, 18 թվականին եկել էր այսպես կոչված իշխանափոխությունից հետո, ասում էր Հայաստանի հաջողության գրավականը կարող է լինել կամ պետք է լինի պատմական կարծրատիպերից հրաժարվելը։ Այդ պատմական կարծրատիպ ասելով իրենք կարծում են, որ կարծրատիպը այն, որ Ռուսաստանը մեզ դաշնակից է, բարեկամ է, ընկեր է, իրենք կարծում են, որ ինքը պետք է լինի թշնամի։ Հետևաբար այս տրամաբանությամբ էլ մենք շարժվում ենք, Սահմանադրական դատարանն էլ այ դա է դակում։